Երևանում մեկնարկեց Հայաստան-Եվրամիություն կրթական երկխոսություն համաժողովը, որի շրջանակում ներկայացվեց կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության, Հայաստանում Եվրոպական միության և ՅՈՒՆԻՍԵՖ-ի Հայաստանում կրթական բարեփոխումների վերաբերյալ քաղաքականության երկխոսության հարթակը։ Միջոցառման նպատակն է գործընկերների միջև գործակցության և փոխլրացման ճանապարհ հարթել, նաև բարելավել կրթության ոլորտում կառավարության կողմից ղեկավարվող դոնորների համակարգումը։ Շատ ուրախ եմ, որ անդրադառնալու ենք կրթության տարբեր մակարդակներին, որովհետև խոսելով կրթության ռազմավարության մասին, մենք խոսում ենք մի շատ ամբիցիոզ ծրագրի մասին, որը անդրադառնում է կրթական բոլոր մակարդակներին. Նախադպրոցական կրթությունը, հանրակրթությունը, մասնագիտական կրթությունը և ուսուցումը, բարձրագույն կրթությունը, ոչ ֆորմալ կրթական համակարգը, սրանք բոլորը մեր օրակարգում եղած հարցեր են և կրթական փոփոխությունների գործընթացում չկան ավելի կամ պակաս կարևոր հարցեր։ Եթե ուզում ենք հասնել փոփոխության, ապա համակարգային փոփոխության կարիք ունենք։ Հանդիպումների ընթացքում գործընկերները քննարկեցին կրթության համակարգի բարեփոխումները, հիմնախնդիրներն ու հնարավորությունները, ներկայացնելով կրթության ոլորտում գործակցության հիմնական թիրախային ուղղությունները։ Կարևոր աջակցություն է ցուցաբերվում դպրոցական շենքերի ենթակառուցվածքների բարելավմանը։ Դուք գիտեք, որ 300 դպրոցների ծրագրում մենք ունենք նաև Սյունիքը որպես բնականաբար ծրագրի մաս, և Սյունիքի կտորը Գորիս և Կապան ուրեմն խոշորացված համայնքների մասով նույնպես Եվրոմիության բյուջետային աջակցության ծրագրում ներառված բաղադրիչ է։ Հայաստանում Եվրոմիության պատվիրակության ղեկավար Վասիլիս Մարագոսը նշեց, որ թեև Հայաստանը զգալի առաջընթաց է գրանցել իր կրթական համակարգի բարելավման հարցում, անհրաժեշտ է հաջորդիվ ևս աջակցել բարեփոխումներին, կենտրոնանալով հանրակրթական ծախսերի արդյունավետության, մատչելիության, ծառայությունների մատուցման և կրթության ընդհանուր որակի և սովորողների ուսումնառության արդյունքների վրա։ Կրթության ոլորտում Եվրոպական միության և Հայաստանի միջև ռազմավարական համագործակցությունը մեկնարկել է 2019 թվականին քաղաքականության համապարփակ երկխոսության միջոցով։ Այս ոլորտում մեր պորտֆոլիոն 70 միլիոն եվրոից ավելի է։ ԵՄ-ն աջակցում է վերջերս հաստատված կրթության ռազմավարության իրականացմանը, որը ներառում է կարևոր բարեփոխումներ, այդ թվում տարբեր մարզերում ԿՏՉՄ լաբորատորիաների ստեղծում և ուսումնական ծրագրերի ներդրում, դպրոցաշինություն և դպրոցների կառավարման համակարգի զարգացում, տնօրենների նշանակման սկզբունքների մշակում, մասնագիտական կողմնորոշման հնարավորություն, կանաչ տնտեսության ուղղությամբ հետազոտություններ և դպրության արդյունքների գնահատում։ ԵՄ-ն աջակցում է նաև ոչ ֆորմալ կրթությանը։ Այդ ոլորտում Թումոյի և Քոաֆի միջոցով արդեն շատ ծրագրեր ենք իրականացնում։ Սյունիքում պատրաստվում ենք հիմնադրել երկու Քոաֆ կենտրոններ, որի ընդհանուր ներդրումը կազմում է շուրջ 20 միլիոն եվրո, նպատակ ունենալով ամրապնդել այս մարզի դիմակայունությունը։ Հայաստանում ՅՈՒՆԻՍԵՖ-ի ներկայացուցիչ Քրիստինե Վայգանդն էլ կարևորեց երեխաների և դեռահասների որակյալ կրթություն ստանալու հնարավորությունը։ Նա նաև նշեց, որ Հայաստանի կառավարությունը վերջին տարիներին բազմիցս ընդգծել և կարևորել է այս առաջնահերթությունը։ Արդեն 3 տարի է, ինչ աշխատում եմ Հայաստանում կրթական բարեփոխումների առաջնահերթություններին աջակցելու համար։ Մենք գործակցում ենք նաև Եվրամիության ներկայացուցչության հետ, հատկապես դեռահասների և երեխաների կարիքներին առնչվող հարցերի վերաբերյալ։ Օրինակ, մեզ համար կարևոր է հեռավոր համայնքներում մանկապարտեզների հասանելիությունը երեխաներին, նաև ներառական կրթության զարգացումը Հայաստանում։ Ներկաները հույս հայտնեցին, որ այս և հետագա հանդիպումների ընթացքում կողմերը կրթության վերաբերյալ հիմնավոր քաղաքական երկխոսություն կունենան, որը նախադրյալներ կստեղծի Հայաստանում հասանելի դարձնելու որակյալ կրթությունը յուրաքանչյուր երեխայի, հատկապես առավել խոցելիների համար։ Լուսինե Գրիգորյան, Հայ Գևորգյան, Ֆրինյուս, Ազատ Լուրեր։